Օգոստոսի 5-ի առավոտը սկսենք ամփոփելով վերջերս հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցող իրադարձությունները։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի տեղեկությունների համաձայն 3 հակառակորդի դիպուկահար գրակից Լեռնային Ղարաբաղի հյուսիսային դիրքերից մեկում զոհվել է կրտսեր սերժանտ 43-ամյա Արամ Գրիգորյանը։ Անցած շաբաթ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարության համաձայն Ղարաբաղ-ադրբեջանական զորքերի շփման գծում բախտների արդյունքում զոհվել է 5 հայ և 25 ադրբեջանցի։ Նշեմ նաև, որ Սիվիլնեթի նկարահանող խումբը 2 օր է աշխատում Նետավուշի սահմանամերձ գյուղերում և հավաստի տեղեկություններ տրամադրում անմիջապես տեղից։ Տեսանյութերը կարող եք գտնել Սիվիլնեթ.am կայքում։ Ամբողջ օրը կրակ, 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 տանը, կրակը ման։ Ասամ են կողոլից դուժված են, արդը կարում չեն ընձել մարդիկ, տանը հաշ չնեն ուտիլի։ Ում է դիքինեմ սաման պահը։ Գյուղը։ Սարի կմակինը, ալբուլաղը, քերանը, ջրդախանը, ասրիկ ջրդախանը։ Ոշտը մեկ երկու հոգ չեն կրակում, այլ ամեն պոշտերից էլ կրակում են համատարած։ Են անկյունից տվա, թմպած ես նկատոց։ Սկսում են կրակոցներ, թե ինչ ասել է ադրբեջանական ռմբակոծություն։ Хотя бы ен патахаканы кчи кпчил, а то варснаряды кпчи минера нрани перцун чка. Ձան չափես մի հավատարած կա ադրբեջանական դիրքի դեմ դիմաց է, բայց բախտաբար կրակոցներ չեղան, հաջող ավարտել են քունձը։ Արտոնությունները պետք է ավելի շատ ասնեն։ Արդեն արվում է, բայց հնարավորինս պետք է ավելի Չինարի, Այգեպար, Մովսես, Ներքին Կարմրա։ Նորվեգիայում ընթացող շախմատի համաշխարհային օլիմպիադայում ավարտվել են 3-րդ տուրի հանդիպումները։ Տղամարդկանց ազգային հավաքականը մրցել է Ֆրանսիայի ընտրանու հետ, իսկ կանանց թիմը քնություն է ընդունել Վիետնամի հավաքականից։ Այսօր օգոստոսի 5-ին կայանալիք 4-րդ տուրի ընթացքում տղաները կհանդիպեն Կոստարիկայի ընտրանու հետ, իսկ կանանց մրցակիցը կլինի Ինդոնեզիայի թիմը։ Խաղերի սկիզբը երևանյան ժամանակով ժամը 16-ին է։ Իսկ Երևանում այսօր սպասվում է մինչև 25 աստիճան տաքություն, ծանոթացեք եղանակ տեսությանը ամբողջ Հայաստանում։